առանձին դերևս հարցադրվել է այսօրվա շատ բան չունենք խոսելու անկեղծ ասած։ Տպավորություն ստացաք, ինչին էին միտված մեղադրող դատախազների բացարկեր ներկայացվել, որի հետ մենք էլ համաձայն չենք, թեև անկեղծ ասած լավ է, որ լրագրողները այստեղ են, ես հուսով եմ, որ իրավաբաններ են հետևում։ Այստեղ շատ կարևոր հարց կար, մեր իրավաբանությունը ֆորմալիզմի վրա է հիմնված, այսինքն կարևորը ձևն է, թե այն բովանդակությունը, որ դրված է, նաև սահմանադրություն մեջ բերվեց, սահմանադրության հիմքում։ Էլի ես ստիպված եմ ես օրինակ անընդհատ բերել։ Մենք հիստորիական երկիր ենք և մեր երկրի իրավունքի հիմքում ավանդույթ է դրված։ Մարդն է օրենքի համար, թե օրենքն է մարդու համար։ Այս էր իրականում խնդիրը և իմ պատկերացմամբ դատախազության այս մոտեցումները հիմնված էին նրան, որ ոչ թե օրենքն է մարդու համար, այլ մարդն է օրենքի համար, և ինչ-որ ֆորմալ բաների մասին էին խոսում, մասնավորապես նրա, որ դատարանը որոշում էր կայացրել, չավի ճիշտ դիրքորոշում էր հայտնել, բայց եթե ձեզ լսել է, հիմա նույնը մեզ կարող է վերաբերել, այսինքն ինչ-որ երեք փաստարկի հիման վրա ինչ-որ մի միջնորդություն է արվել, մենք խոսեցինք, դատարանը լսեց, մյուս կողմն էլ ուզում է հակափաստարկել, ասում է, այդ առաջի փաստարկի վերաբերյալ ես արդեն դիրքորոշում եմ ձևավորել, դրա մասին չխոսենք, այն երկրորդն ու երրորդն են կարևոր, եկեք դրա մասին խոսենք, անգամ եթե չխոսեր, իմ պատկերացմամբ սա է, բայց թե ինչի է հատուկ վերաբերվում կոնկրետ այս դատավարության նկատմամբ, չգիտեմ, ամեն դեպքում ես դա զգում եմ, որ հատուկ վերաբերվում կա, կոնկրետ Նարեկ Սամսոնյանի և նաև Վազգեն Սաղաթելյանի մասով, ակնհայտ է։ Դուք գիտեք ինչու են այդպես հատուկ վերաբերվում այս դատավարության։ Դե այս գործը հենց ի սկզբանե հասկանալ էր, որ քաղաքական հետապնդման գործ է, երևի, հա, երևի, որ քաղաքական հետապնդում է, երևի դրան էլ հատուկ են վերաբերվում, էլի։ Ամեն դեպքում այս միջնորդությունը իմ գնահատմամբ անհետեւ չասենք, որպեսզի չնեղացնենք այն մեղադրողներին, ոչ իրավաչափ, սա ընդհանրապես բողոքարկում էր այն առաջին խափանման միջոցի հետ կապված որոշմանը։ Չգիտեմ, հիմա երևի ժամանակ շատ ունեն դատախազները, ինչ-որ ժամանակը մեր հետ կան օգտագործեց, որ ի սկզբանե պարզեր, որ այսպիսի որոշումը ընդհանրապես իրավաչափ չի։ Բայց լավ էր, լավ էր, բայց հագին հարցեր քննարկվեց, ինձ թվում է բավական լավ էր, որ դեև մենք իրականում այս ազյանում իրավունք չունեինք այդ հարցերը քննարկելու, որովհետև ըստ էության մենք բողոքարկում էինք քննարկում ստիպված, առաջ այն ամենայնիվ լավ էր, թող լինեն այսպիսի քննարկումներ, պարոն Մելիքյանը սիրում է այսպիսի երկար քննարկումներին, մասնակից լինել ինձ այդքան էլ դուր չի գալիս անհետ անիմաստ քննարկումները դատական ինստերի դալիճում։ Շնորհակալ եմ, այլ հարցիկ ունեի վերջի արտահայտությունների հետ կապված։